Amel Siro, Meliragunki, Mer Barevi, Yemerabaka Haktanagi, Genatsne Aisor. Amen. Aisor, Sireli Hajovur, Hamaka Katsiner. Yes, Kandretzi, Zer Tutvutiam, Im Gordon Gerneri Hayatsovutiam. Armani, Tigna Bahutiam, Zerachev Gangna, Yerku Koskasel, Meranelik Nerimasin, Pedervarik San Utin, Jamahingin, Pedervarik San Utin, Jama Dasna Yotin Aister, Arten, Kalka Bedarani Gomit Ardon Vats, Hanra Havaki, Handi Bumek. Այս հավաքի համար մենք մի փոքր ուշացանք, հայեք, ուշացնում ենք մեր դիմումները, ներող գնենք, բայց շնորհակալ ենք ոստիկանությունից, որ մեզ հետ են, ապահովում են մեզ մեր անվտանգությունը և նաև միացրել են այս հոսանքը, որ ես մի քանի րոպե կիսվեմ ձեզ հետ, հայ ժողովրդի հետ, ով հերթական անգամ ընդրեց իրեն պատկանող նախագահ. Այսօր ես որոշել եմ ընթերցել կարդալ ելույթս, միշտ ես համբադրաստի բանավոր եմ կոսում, և դուք պետ չէ նեղանակ երորդ նախագահ պարոն Սարգսյանից, արդեն նախկին նախագահից, որ ինքը ընթերցում է, դա հասկում եմ ինքը։ Մեկ-մեկ ես էլ պիտի կարդամ, ոչինչ, լսում եք, լսում եք, մինչև վերևը, մինչև վերևները և ներքևները, արջևները և հետևները, լսվում է ձայնս, հստակ է ձայնս, վճրական է ձայնս, գնում ենք դեպի հաղթանակ, Հայաստան, Հայաստան, ընթերցում եմ, սիրելի համակաղակացիներ, ազատության հրապարագը այևս գուսակցություն չի ճանաչում, այս հրապարագում գանգնած են Հայաստանի քաղակացիներ, հայ մարդիկ, ովքեր անցած ընտրություններին քվեարկել են ժառանգության, դաշնակցության, հագի, բարգավաճի, անգամ հանրապետականի համար, բայց այստեղ կանգնած է առաջի երդին Հայաստանի քաղաքացին, ով գիտի, որ մենք ունինք մեկ դրոշ, պետական, ազգային մեր երաշխիք դրոշը։ Այստեղ սիրելի հայրենակիցներ, կանգնած են այն մարդիկ, անգամ ովքեր իրենց քվեաթերթիկները անբավեր դարձրին, մարդիկ, որոնք չքվեարգեցին, այստեղ մեզ հետ 1988 թվականի շունչը և 2008 թվականի ոգին, լավ լսեք, լսեցիք, մեզ հետ են այսօր Հայաստանի երեք նախագաները, մեզ հետ են ժողովրդի կոմից ընտրված Վազգեն Մանուկյանը, Գարեն Դեմիրճանը, Ստեփան Դեմիրճանը, ոչ ազատության հրապարակում այևս գուսակցություն չենք գտնի, ավելի շուտ կգտնենք ամեն մեկը հարկելի, ամեն մեկը պետության ազգին ծարայող, ամեն մեկը իր հետաքիցը, իր քաղաքապարախոսությունը ունեցող, բայց յուրականչուրը ճանաչում է այսօր, որ դերը մեր երկրին հայ ազգն է, հայ ժողովուրդը, Հայաստանի քաղաքացին, և մենք միասին ենք միջև կատար և հաղթանակ։
Եվ անգամ ժառանգությունը։ Այևս ոչ թե կուսակցությունը, այլ հրաման։ Հրաման բաբերից եկած, որը փոխանցվել է կենացից կենաց, մոմից մոմ, եւ այդ մեծ գաղտնիքը, որ վար ենք պահում մեր սրտում, որը թաքնված է յուրաքանչյուր հայ մարդու հայացքում, մեր երկում, մեր բանաստեղծությունում, ով հայ ժողովուրդ, մեր միակ փրկությունը, միասնական մեր ուժի մեջ է։ Ամեն։